Ով կարող է գուշակել։ Ինչ եմ վերել։ Չեք կարող։ Ձեր երևակայությունը չի բավարարի։ Գտնել այն, ինչ կա ինձ մոտ։ Կիլոգրամներով, հարյուրներով, այն պահից նախորդ միտինգի, երբ մենք հայտարարեցինք, որ ավելի ակտիվ միտինգային ունենք մտնում, երբ Տեր-Պետրոսյանը հայտարարեց սկսելա, հանրապետական կուսակցության շատ անդամներ, կիլոգրամներով իրենց համերաշխությունն են հայտնում մեզ, հանձնում են այս տոմսերը մեզ, ի նշան բողոք այն մարդկանց, ովքեր ստիպել են մտնել այդ կուսակցություն, եւ այստեղ իմ ձեռքին երկու հիմնականում ստորագրություններով են տոմսերը, Հրանտ Ընչերաչեր, Ադրանիկ Մարկարյանի եւ Սերժ Սարգսյանի։ Ես հայտարարում եմ, որ այս մարդիկ ապահովագրված են, այս անունները ոչ մի թերթում, լրատվականում չեն երևալու, ոչ մի նկար, ոչ մի ազգանուն, որպեսզի ապահովենք իրենց իսկ անվտանգությունը, եւ հայտարարում եմ նաեւ, որ ծաղկազարդ կուսակցության, օրինաց ծեյով կուսակցության, հանրապետականի տոմսերի հանձնումը շարունակվում է։ Կրկնում եմ ապահովելով այդ մարդկանց անվտանգությունը եւ այս տոմսերի հեղինակների, տերերի գաղտնիությունը։ Հա, բայց կարան հակադարձ բանով ցույց տամ։ Դուք ելույթ ունեցեք, դրեք ստեղ ես ինձ ցույց տամ։ Ես ուզում եմ դիմել Սերժ Սարգսյանին, սա է քո ստորագրության արժեքը։ Սա է այն արժեքը, որով կիլոմետրերով վաստակավորի կոչում է տալիս, տոննաներով պղծում է Սուրբ Մեսրոպ Մաշտոցի անունը, գալու է ժամանակը բոլորը երեսին են շպրտելու, եւ այդ վաստակավորը, եւ այդ զնաճոկները, որ 300-ներով, հազարներով բաժանում են, գալու է ժամանակը, որովհետեւ այդ ամենը կեղծ է, որովհետեւ այդ ամենը ստիպված է, որովհետեւ այդ մարդկանց ուղղակի վախեցրել են, կան մարդիկ, որոնց իրենք են փող տալիս, որ ընդգրկվեն։ Ա, բժիշկ, շտապօգնություն, խնդրում եմ Սպինդիարովի արձանի հետևը։ Շտապօգնության աշխատողներին խնդրում եմ մոտենալ հարթակից ինձնից ձախ, Սպինդիարովի արձանի հետևի մասը։ Եվ ես ուզում եմ ասել իշխանություններին, մեկ է, մի օր կվախացնեք, երկու օր կվարկաբեկեք, երեք օր կլքեն Հայաստանը, բա հետո, բա վերջը, ասենք թե քթակ խավարասերներ, քթակ իգացիններ, որոնք կպարկեն, որոնք կխելոքանան, որոնք կշողոքորթեն, բա հետո, բա այն ժողովուրդը, բա այն մասան, որ մոստ է, հայ ժողովրդը վերջին հաշվով ունի արժանապատվություն, ունի թասիբ, եւ այդ թասիբը աշխատելու է։ Սա առաջին մասը, ուրեմն ընդունելությունը շարունակվում է, անվտանգությունը ապահոված է, իշխանության ճեղքը, ճաքը գնաց, ավազակապետությունը ճաք է տալիս, եւ այդ ճաքը առաջիկա օրերին կլայնանա ու կխորանա։ Ժողովրդեր մեկը կար, ճիշտ ասած, Սերժին նման էր, ինձ թվաց, թե ինքն էլ ա իրատոմսողը։ Հիմա երկրորդ մասը, Ժորժ ջան։ Ուղիղ շտապօգնություն, խնդրում ենք բժիշկներին մոտենալ ինձնից ձախ, ձեզնից աջ, Սպինդիարովի արձանի հետևի մասը։ Սիրելի Ժորժ, անշուշտ, որ իշխանությունը ճեղքում է, դա շատ լավ է, բայց մենք մեր գործ ունենք, այստեղ է ծնվել անկախությունը, այս հրապարակում, եւ ուղիղ 20 տարի առաջ, այսօրը, 2 միլիոն 43 հազար մարդու
այոյի արդյունքում գերագույն խորհուրդը հերճակեց Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն այս ժողովրդի շնորհիվ այն տղաների, որոնք զոհվեցին, մեր այն նախնիների հարյուրավոր սերունդների, որոնք երազում էին, եւ այն երեխաների, որ գալու են ու տեր են կանգնելու մեր անկախությանը. Եվ ես 20 տարի անց առաջին անգամ հրապարակային ուզում եմ ընդամենը ընթերցել այն որոշումը, այն հրաշք թուղթը, այն երազային թուղթը, որ մեր երկիրը 2,050,000 շուրջ քաղաքացու այոյով դարձրեց անկախ պետություն. Հայաստանի Հանրապետության գերագույն խորհրդի որոշումը Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման մասին հավատարիմ մնալով Հայաստանի անկախության մասին հռչակագրին հենվելով մարդու իրավունքների եւ ազգերի ազատ ինքնորոշման միջազգային նորմերի վրա նպատակ ունենալով ստեղծել ժողովրդավարական իրավական հասարակարգ հիմք ընդունելով 1991 թվականի սեպտեմբերի 21-ի ԽՍՀՄ-ի կազմից դուրս գալու մասին անցկացված հանրաքվեի արդյունքները Հայաստանի Հանրապետության գերագույն խորհուրդը որոշում է Հայաստանի Հանրապետության գերագույն խորհուրդը հրճակում է Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն Սիրելի ժողովուրդ, պարտավոր ենք տեր կանգնել այոյին, պարտավոր ենք տեր կանգնել մեր անկախությանը եւ այսօր այդ փուլը սկսվում է։ Հայ ժողովուրդը, հայ ազգային կոնգրեսը տեր է իր 20 տարի առաջ հրճակած այոյին եւ ազատ պետությանը։ Ապրեք դուք մեր անկախությունը շնորհավոր։ Երկրում բարգավաճում է այս քրեոլի դարձի համակարգը